Քարոզ Արշավի մասին, ուզում եմ մատնանշել նաև նախորդին տեղի ունեցած մեկ դրվագի մասին, խոսքը մասնավորապես վերաբերում է հանրային հեռուստաընկերությամբ եթեր հեռարձակված մի տեսանյութի, որտեղ ծայրից ծայր վիրավորական լեքսիկոնով ու տերմինոլոգիայով անդրադարձ էր կատարված Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանին, դրա ընտանիքի անդամներին։ Ես շատ ցավում եմ, որ հանրային հեռուստաընկերությունը իրեն դրել է հայկական ժամանակի դուստր ձեռնարկության տեղ կամ սիվիկի հոգեզավակի տեղ։ Իրապես ցավում եմ, որտեղ հանրային հեռուստաընկերությունը մեր բոլորի հարկերից սնվող լրատվամիջոց է եւ համենայն դեպս երբևէ ես դիտարկել եմ որպես պրոֆեսիոնալ լրատվություն մատուցող հեռուստաընկերություն։ Ցավում եմ այս մասով մենք գնալու ենք իրավական ճանապարհով եւ մեր փաստաբանների խումբը արդեն իսկ նախապատրաստում է դատական հայց կոնկրետ զրպարտանքի մասով գործ հարուցելու ճանապարհով ենք մենք գնալու։ Մեզ համար սա բացարձակ անթույլատրելի է։ Կրկնում եմ, որ այնուամենայնիվ մեր բոլոր քաղաքական ընտրապայքարին մասնակցող ուժերի կողմից բարբերաբար հնչում են տարատեսակ քննադատություններ այս կամ այն քաղաքական ուժի կամ գործիչի գործունեության վերաբերյալ, սակայն բացարձակ անընդունելի է, երբ այդ քննադատությունը հատում է բարեկրթության սահմանները։ Շատ վտանգավոր ճանապարհով է գնում իշխանությունը, գնում է սադրանքների ճանապարհով, գնում է ցնցումներ հրահրելու ճանապարհով, որը բացարձակ անընդունելի է եւ եթե սկզբնական փուլում այս ընտրություններում Նիկոլ Փաշինյանը փորձում էր իր ավանդական առաջնահերթություններով առաջ շարժվել, հիմա այլևս հասկանալի է, որ Նիկոլ Փաշինյանը որդեգրել է այսպես վախի մթնոլորտ, ատելության, անհանդուրժողականության մթնոլորտ գեներացնելու ճանապարհով։ Չի ստացվելու եւ ուզում եմ հավատացնել, որ մեր նախանշած ճանապարհից որևէ դեպքում մեր չշահվելու որոշումը միանշանակ է։ Մենք շարունակելու ենք մեր ճանապարհով, ներկայացնելու ենք մեր ծրագրային դրույթները, մեր հայրենակիցներին ներկայացնելու ենք այն տեսլականը, որով որ մենք զարգացնելու ենք մեր երկիրը եւ այդ ճանապարհից շեղել մեզ չի ստացվելու։ Ես իհարկե հասկանում եմ, որ տարատեսակ քրեական գործերը, քաղաքական թիմի անդամների նկատմամբ բռնաճնշումները, հետապնդումները, նաև նպատակ են հետապնդում պարալիզացնել նախընտրական, քարոզչական գործունեությունը մեր բոլորի եւ այսպես գործունեության բնականon հունից փորձել դուրս գտնել մեզ, բայց չի ստացվելու պարոնայք։ Մենք շարունակելու ենք մեր ճանապարհը, մենք հաստատակամ ենք գնալու մինչև վերջ եւ հունիսի 7-ին մեր հայրենակիցների վստահության քվեն վաստակելով իրապես ունենալ երաշխավորված խաղաղությամբ բարեկեցիկ ու բարգավաճ Հայաստան։ Այս պահին ասելիքս այսքանն էր, եթե լինեն հարցեր, սիրով պատրաստ եմ պատասխանել դրանց։ Այո, իհարկե։ Նիկոլ Փաշինյանի դրսևորած բաժանմունքի վերաբերյալ հանրազրույցի ընթացքում, որոնք գրանով ավելի այսպես ասենք ահագնանում վերաբերում է ոչ միայն մասնական վիրավորանքներին, այլ նաև որոշակի գույքերը վերցնելու գործընթացներին, օրինակ ցեմենտի գործարից հիմա անցում է կատարել Գագիկ Ծառուկյանի, ինչպես ինքն է ձևակերպել Սարի գլխի տանը եւ ասում է, որ մինչեւ 2031 թվականը դա պետք է դառնա ծերերի խնամքի կենտրոն։ Ինչպես եք վերաբերում եւ ինչպիսին է նաեւ Գագիկ Ծառուկյանի արձագանքը այդ ինչով սպառնալիքներին։ Գագիկ Ծառուկյանի արձագանքը հետևյալն է, պարոն Ծառուկյանը այս բոլոր սպառնալիքներին արձագանքում է օլիմպիական հանդարտությամբ։ Տեսեք, ես անընդհատ այս իմ նախաբանի մեջ մի քանի անգամ օգտագործեցի, որ մեր համար սպասելի էր սպառնալիքների, այս շանտաժի, ֆիզիկական եւ քաղաքական հաշվեհարդարներ տեսնելու Նիկոլ Փաշինյանի գործելավոճը, բայց ինչպես նախորդին Գագիկ Ծառուկյանը նշել էր, որևէ դեպքում մենք չենք իջնելու այդ մակարդակին եւ չենք արձագանքելու նույն լեքսիկոնով։ Երբ Նիկոլ Փաշինյանը խոսում է Գագիկ Ծառուկյանի ընտանիքի անդամների մասին, զավակների մասին,
Գագիկ Ծառուկյանը նրա ընտանիքի անդամներին եւ նրա զավակներին մաղթում է քաջ առողջություն եւ ասում է, որ որևէ դեպքում, որևէ հանգամանքում չի իջնելու այդ մակարդակին, չի գցելու իր կլասը եւ չի արձագանքելու այդ լեքսիկոնին։ Ինչ վերաբերվում է Նիկոլ Փաշինյանի միջև 31 թվականը Գագիկ Ծառուկյանի տունը խլելու սպառնալիքներին, նախորդին պարոն Ծառուկյանը հակընդդեմ առաջարկով է հանդես եկել, ինչի սպասել մինչև 2031 թվականը, եթե կարելի է օրինակ հենց այսօր վերցնել կառավարական ամառանոցը, բազմահեկտարանոց եւ նվիրել պատերազմում վիրավորում ստացած մեր հերոսներին վերականգնողական կենտրոն սարքելու նպատակով։ Գիտեք, տարիների ընթացքում մենք բազմաթիվ անգամներ ականատես ենք եղել Նիկոլ Փաշինյանի սատկացնելու, պատերին ծեփելու, ասֆալտին փռելու վերաբերյալ հայտարարություններին, ականատես ենք եղել տարատեսակ քրեական գործերի, կալանավորումների, նույն Գագիկ Ծառուկյանի նկատմամբ սանձազերծված քաղաքական հետապնդման գործընթացի, ընտրակաշառքի գործով կալանավորման, ինչ տեղի ունեցավ տարիներ անց։ Գագիկ Ծառուկյանը արդարացվեց։ Գագիկ Ծառուկյանը այդ մեղադրանքներով հարուցված քրեական գործի շրջանակներում արդարացվեց։ Որևէ մեկը ներողություն չխնդրեց Գագիկ Ծառուկյանին տարիների այս դատական քաշքշուկների, կալանավորման եւ մնացած բոլոր տեսակի հիմնազուրկ եւ գռեհիկ լեքսիկոնով հայտարարությունների մասին, որովհետեւ քաղաքական իշխանությունների, իշխանության ԿՊ-ի ներկայացուցիչները այսպես բացառիկ քաջություն ձեռք են բերում այն ժամանակ, երբ որ ինչ-որ նման գործընթացներ են սկսում են աչ ու ձախ հայտարարություններով հանդես գալ, հետո երբ որ այդ ամեն ինչը հերկվում է, բնականաբար որևէ մեկը ներողություն չի խնդրում դրանից, այդ մասով։ Մենք բնականաբար չենք էլ ակնկալում, որտեղ դա եւս դաստիարակության եւ բարեկրթության մասին է խոսում, որից նրանք մղոններով հեռու են, բայց այնուամենայնիվ կրկնում եմ հերթական անգամ, մեր համար որևէ սարսափելի գործընթաց տեղի չի ունենում։ Ես իհարկե հասկանում եմ, որ նույն Արարատ ցեմենտը այսպես պետականացնելու գործընթացը, որը հենց մեկնարկեց նախընտրական քարոզարշավի շրջանակներում եւ շոուի էլեմենտներով, արձակուրդում գտնվող վարչապետը քարոզարշավի ընթացքում հստակ հանձնարարական է տալիս իրավապահ ու պատկան մարմիններին, դրանից նոր օրեր անց ինչ որ գործ է հարուցվում, նույնը տեղի ունեցավ նաեւ Անդրանիկ Թևանյանի հետ կապված քրեական գործի շրջանակներում։ Որևէ մեկը հարց չի հնչեցնում, ինչպես է ամեն ինչը տեղի ունենում։ Կարծեմ, թե համակարգը աշխատում է այնպես, որ գործը հարուցվում է, հետո այդ մասին հանրությունը իմանում է, խոսվում է այդ մասին, ոչ թե քարոզարշավի շրջանակներում պիկապի վրա ցածկոտելու ընթացքում վարչապետը հստակ հանձնարարական է իջեցնում եւ իրավապահ համակարգը լծվում է այդ հանձնարարականը ցանկացած գնով իրականություն դարձնելուն։ Նույն Անդրանիկ Թևանյանի հետ կապված ընդամենը վարչապետի հայտարարությունից 2 օր հետո նոր միայն իրավական գործընթացը մեկնարկել է։ Այսինքն 2 օր ամբողջ իրավական համակարգը ըստ երևույթին փորձում էր գործ կարել, որը կրկնում եմ, մեր փաստաբանների գնահատման բացարձակ հիմնազուրկ է եւ բնականաբար գնալու են իրավական ճանապարհով, բողոքարկման ճանապարհով են գնալու մեր փաստաբանները։ Խոսքը սրա մասին է, երբ ամեն ինչ մեր աչքի առաջ է տեղի ունենում։ Ես նախորդ անգամ ասացի, ձևակերպումս այո կրկնում եմ եւս մեկ անգամ։ Նիկոլ Փաշինյանը իրեն հռչակել է հայկական ֆեմիդա, իրեն թվում է, որ ինքը արդարադատության կերտողն է, արդարադատության երաշխավորն է, իրեն համենայն դեպս այդպես է թվում, ինքն այդպես է ընկալում։ Ինքը ազգային անվտանգության ծառայության պետն է, ներքին գործերի նախարարն է, ոստիկանապետն է եւ բոլոր դատական ատյանների դատավոր է հանդիսանում, կայացնում է որոշում, հնչեցնում է դատավճիռ, բացարձակ հիմնազուրկ, ոտնահարելով անմեղության կանխավարկածի հետ կապված բոլոր դրսևորումները եւ ցավոք սրտի մեր իրավապահ համակարգն էլ գնում է Նիկոլ Փաշինյանի երազանքները իրականացնելու ճանապարհով։ Թերևս տեսեք, նախկինում երբ որ հանդիպված է ասලා, որ Սերժի ժամանակում կերել է այդ ժամանակ խորհրդարանի պատգամավոր եւ քարոզարշավների ընթացքում երբ որ նմանատիպ դեպքներից ոչ պակասած լինում է միջազգային կառույցները, տեղական դիտորդները շատ ուղիղ արձագանքում էին կողմնակի իշխանությանը բարեկրթության սահմաններում իրականացնել քարոզարշավը, բայց հիմա մենք տեսնում ենք, որ նաեւ ոչ միջազգային կառույցների կողմից, ոչ տեղական դիտորդների կողմից չկա համարժեք արձագանք կողմնի իշխանության, որտեղած քաղաքականության, նաեւ այդ նույն գնահատականների մարդկանց չկա դատարանի կողմից կայացված որոշում, բայց արդեն լրտես, դավաճան եւ այլ ձևակերպումներ են տալիս։ Ձեր կարծիքով ինչ է փոխվել այս առումով։
Ես կարող եմ ասել, որ համենայն դեպս բոլոր միջազգային կառույցների դիտորդների հետ հանդիպումների շրջանակներում մենք ներկայացնում ենք բոլոր այն իրավախախտումները, բոլոր հարթություններում տեղի ունեցող իրավախախտումները, որոնք որ արձանագրում ենք, սկսած Քարոզ Արշավի առաջին իսկ օրվանից առիթ ունեցել եմ ասելու, որ մեր բազմաթիվ թիմակիցներ եւ նաեւ падգամավորության տեխնացուներ ապօրինի կերպով հեռացվել են աշխատանքներից, այդ թվում Չարենցավանի փոխքաղաքապետը, Ախուրյանի համայնքապետի տեղակալը, որոնք մեր ցուցակով падգամավորության տեխնացուներ են եւ դրանից հետո հաջորդած այս բոլոր բռնաճնշումների գործընթացի հետ կապված տեղեկատվությունը բնականաբար միջազգային կառույցներին եւ դիտորդներին փոխանցվում է, որովհետեւ եթե մենք խոսում ենք արդարության, ժողովրդավարության մասին, բնական է, որ ակնկալում ենք, որ պետք է լինի համարժեք արձագանք եւ պատասխան։ Զեկույցները մեզ վստահեցրել են, որ նախապատրաստման փուլերում են, այսինքն ըստ ժամանակացույցի հրապարակման ենթակա են, սպասենք, տեսնենք, եթե այդ զեկույցներում արձանագրված չլինեն են բոլոր ընտրախախտումները, որոնց մասին մենք եւ հրապարակային եւ մասնավոր զրույցներում բարձրաձայնում ենք, բնական է, որ մենք կանենք մեր հետևությունները, սակայն բազմաթիվ անգամներ, այդ թվում եւ հարցազրույցներում եւ Facebook-յան գրառումներում մենք բազմիցս դիմել ենք միջազգային դիտորդներին, կառույցներին ուշադրությունը հրավիրելով բոլոր տեսակի իրավախախտումների եւ սպառնալիքների եւ այս գործընթացների վրա եւ ակնկալել ենք նրանց դիրքորոշումը, մասնավորապես նշելով, որ եթե այս ակնհայտ ու ցայտուն խայտառակ իրավունքների ոտնահարման գործընթացը չեն տեսնում այդ կառույցները եւ այդ դիտորդները, ուրեմն նրանք չեն տեսնում ոչինչ եւ ակնհայտ է թե ում կողմից են այսպես հովանավորվում եւ սնվում, եթե չլինի համարժեք իրավական գնահատական բոլոր այդ կառույցների կողմից։